Քաղաքականների հետ ենք տեսնում, քան ասենք շարքային քաղաքացիների իրավունքները պաշտպանելիս, բառ օրինակ էստեղ հավաքված մարդիկ, երբ որ իրենց բնդմամբ իրենց ծեծել են, քրական շինծ ու գործեր են հարուցել, շենք են կառուցել, Նիկոլի Թաղամասի անունը, իդեպ, բայց դուք առանց տեսնելու ինչ որ գրությամբ ասել եք, որ դե ոչ մի թաղամաս չկա, երբ որ թաղամասը կա։ Խնդիրը էստեղ է, օրինակ, երբ որ նախկինում ես գոնե, երբ որ մարդու իրավունքների պաշտպանը, բացեր ասեմ, Սերժի օրոք ասում էին Սերժի մարդ, հիմա ձեզ սեռով պայմանավորված ասում են ԿՊ-ի կին մարդու իրավունքների պաշտպանացին, դուք ասոցացվում եք քաղաքացիական պայմանագիր, ուստակցության, խմբակցության այդ խնդիրը այդտեղ է։ Մենք ուզում ենք ունենալ մարդու իրավունքների պաշտպան, այդ թվում լրագրողներս, որտեղ երբ որ մեր իրավունքները խախտվում են, ձեր գործառույթը պրոտոկոլ է։ Մեզ այդպիսի միտք ներողություն պետք չի։ Փայլակ ջան, նախ կխնդրեմ էմոցիոնալ եւ անհիմն հայտարարություններ այստեղ չանել, ներողություն։ Դարձվել են եւ գիտեմ, որ ձեր գործառույթը պրոտոկոլ է եղել։ Փայլակ ջան, դարձալ կխնդրեմ անհիմն հայտարարություններ չանել, որովհետև մի շարք դեպքերում եւս խնդրել եմ հատկապես ձեր կողմից հնչեցվող հարցերի պարագայում նման հայտարարություններ չանել, որովհետև մենք ըստ էության այս պահին երկխոսություն ենք վարում եւ այդ երկխոսության համատեքստում ես պատրաստվում եմ հարցերին պատասխանել բացառապես ձեր նկատմամբ բացառի քարգանքի եւ իմ մանդատի շրջանակներում եւ ես հարգում եմ ոչ միայն ինստիտուտը, ես հարգում եմ նաեւ մարդկանց այդ թվում ձեզ բոլորին եւ այդ մանդատի շրջանակներում անհիմն հայտարարություն այն պատճառ որ երևի թե ես այն բացառիկ մարդու իրավունքների պաշտպաններից եմ, որ գրասենյակային աշխատանքով չեմ զբաղված եւ իմ օրվա հիմնական մասը չի անցնում պաշտոնատար անձանց հետ հանդիպումներով, այլ անցնում է կամ քաղաքացիների հետ շփումներով, որովհետեւ եթե նույնիսկ մեր պաշտոնական կայքեջը ուսումնասիրեք, կտեսնեք, որ գրեթե շփաթ չկա, որովհետեւ ես չլինեմ որևէ գյուղական բնակավայրում, այսինքն ոչ թե պրոտոկոլային հանդիպումների, այլ գյուղական բնակավայրերում մարդկանց հետ շփումների ընթացքում, եթե ես չլինեմ խնամքի հաստատություններում, ավելին ասեմ, ես ոչ միայն որպես մարդու իրավունքների պաշտպան, այլ ես նաև որպես քաղաքացի, սոցիալական նախաձեռնությունների ոչ միայն հեղինակ եմ, այլ մասնակից, որովհետև ես հաշվանդամություն ունեցող անձանց հետ անձնապես սոցիալական նախաձեռնություններ եմ իրականացնում։ Հիմա տասնյակ լրագրողներ տուժեցին, ներողություն, Փայլակ ջան, տասնյակ ոստիկաններ տուժեցին եւ կատարում եմ տասնյակ լրագրողներ տուժեցին նաև ոստիկաններ են տուժել տարբեր գործողությունների արդյունքում եւ ենթադրում եմ, որ մենք բացառիկ պետական հաստատություն ենք եղել այն առումով, որ ոչ միայն գրեթե բոլոր լրագրողների հետ անձնապես կապ ենք հաստատել եւ անձնապես ենք փորձել հասկանալ խնդիրները, նաեւ շատերի հետ հանդիպել ենք եւ խնդիրները հասցրել ենք իրավասու պետական մարմիններին կոնկրետ պահանջներով, իրականացնել գործի քննություն։ Եթե մեզ չպատասխանեն, ոչ հիմա ներողություն էլի փայլակ։ Ինքա ընդհանուր ազգային ժողովից անհիմն ու սուտ տեղեկություն տարածից նաև իմ անձի վերաբերյալ մեր ասացելն է, որ հնարավորություն ունեմ կրկնում, խնդրում եմ այս հարթակը կնարեք, էլի ախրանայով է շրջում, ախրանայով ապացուտում, ինք ամենի ճախրանայով կնարեք, եթե հնարավոր է այս հարթակը չվերածենք այլ հարցերի վերաբերյալ, քննարկման մեր ջան, դուք հարցնում եք, լսում եմ ձեզ, որ հետևողական եք նաև իրավասում արմիններից, ձեզ մինչև այս պահը օրինակ չեն պատասխանել, թե օրինակ լրագրողներից մեկի գործով ինչ եղավ, որ մինչև հիմա քննչական կոմիտեն չի կարողանում գտնել այն ոստիկանին, որին որին ինքը դիտավորյալ կերպով հրեց ու գցեց գետնի։ Ձեզ պատասխան, մասնավորապես օրինակ իմ դեպքում։ Մայր ջան, ձեր դեպքում որ քննչական կոմիտեն չի կարողանում գտնել այդ ոստիկանին, խնդրում է մեկ այլ ոստիկանի, որպեսզի տեղեկատվություն փոխանցեն այդ մեկ։ Եթե գտնում եք, որ այդ մասով խնդիրներ կան, բնականաբար մենք ոչ միայն կարձանագրենք, այլ եթե տարվա ընթացքում տեսնենք, որ խնդիրը լուծում չի ստանում, ինչպես այս տարի են կարել, մի քանի լրագրողների անուն ազգանուններով հստակ հրապարակելով մեր տարեկան հաղորդման շրջանակներում դեպքերը եւ գործի քննության հետ կապված հարցերը, նույնը անելու ենք հաջորդ տարի, բայց բոլորը ճիշտ հասկացեք, մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը ոչ դատական ակտերի հարկադիր կատարման հաստատություն է, ոչ քնչական մարմին է, որպեսզի կարողանա քնչական գործողություններ իրականացնի, ոչ որևէ համանման այլ մարմին է, մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը կարող է դիտարկել իրավիճակը, եթե կան խնդիրներ, այդ խնդիրների վերաբերյալ խոսել եւ այդ ամենը կոմունիկացնել պետական մարմիններին։ Ավելին ասեմ, մեր պաշտպանի գրասենյակը շատ ավելի խորն է մշտապես գնում, օրինակ եթե ձեր հետ կատարված դեպքը տեղի ունեցած լիներ ոչ Հայաստանում, օրինակ տեղի ունեցած լիներ Արևմտյան Եվրոպայում,
որևէ պաշտպանի մտքով չէր անցնելու, որ հանձնարարի իր աշխատակազմին, որպեսզի զանգ կատարեն, եղելությունը ձեզանից ճշտեն, բոլորը սպասելու էին, մինչև դուք իրենց կդիմեիք։ Հիմա մենք շատ ավելի առաջ ենք գնում, այսպես ասեմ, այստեղ ընդօրինակելու խնդիրներ չեն, հիմա գաղափարը սոսկային էր, որ մեկնաբանության տեսանկյունից ձեր հարցերին վերաբերելի, այո, պաշտպանի հաստատությունը շատ ավելի առաջ է գնացել իր կողմից իրականացվող լիազորությունները իրացնելու։ Գործընկերներից հասցնելը լրացնող մի բան ասեմ։ Ինչու ենք մենք անդադ ձեզ դիմում եւ ձեզանից նաեւ ակնկալում դատախազի ֆունկցիա, քնչական կոմիտեի նախագահի ֆունկցիա, իրավապահ մարմնի ֆունկցիա, որտեղ այդ մարդկանց հաղորդագրությունները շատ լավ կարդում, տեսնում, հասկանում ենք ու վերլուծում ենք ինչա նշանակում։ Հասկանում եմ, տեսնում ենք նաեւ ինչպես են գործերը շատ նրբորեն ջրում, որոնք որ իշխանականների դեմ չեն կամ չգիտեմ ընդդիմադիր դաշտին վերաբերում։ Եվ միակ հասանելի պաշտոնյան այս դեպքում դուք եք եւ մարտհամոտ այս առումով նաև ինստիտուտի տեսանկյունից դուք եք դրաման, մենք ձեզանից ենք ակնկալում բոլոր ֆունկցիաները։ Ես հասկանում եմ, ամեն որ ուղիղ իրանց հետ շփում եք, դուք գոնե փոխում եք մեր խոսքը։ Ներողություն դարձալ, հա, քանի որ արդեն միտքը պարզ է եւ ավելի չերկարացնենք, ես ինքս պետական մարմինների հետ բոլոր քննարկումների շրջանակներում դեռ 2 օր առաջ էլ ոստիկանության բարեփոխումների հետ կապված քննարկում ենք ունեցել, ես հստակ արձանագրել եմ, որ այո, քաղաքացիների դժգոհությունը շատ դեպքերում գալիս է ներառից, որ նրանք չեն կարողանում պետական մարմիններից ստանալ իրենց խնդիրների լուծում, ոչ թե շատ դեպքերում այն պատճառով, որ օրինակ, հա, այս կամ այն պետական մարմինը հատուկ է որևէ բան իրականացնում, այլ պարզապես մեխանիզմների բացակայությունն է հիմք ընդունվում եւ այլն, եւ մարդը իրոք չի ստանում իր խնդիրների լուծում, եւ դա ոչ միայն հանգեցնում է նրան, որ դուք ոչ պատշաճ մարմիններից եք սկսում արդեն ստանալ ձեր խնդիրների կամ ցանկություն ունենում ստանալ ձեր խնդիրների պատասխանները, այլ սա հանգեցնում է նաեւ ավելի վտանգավոր երևույթների, ոչ կանոնադրային հարաբերությունների, այնպիսի միջոցներով խնդիրների լուծում ստանալու, որոնք ըստ էության նորմալ չեն։ Դուք գրություն էիք ուղարկել ներքին գործերի նախարարություն, խնդրելով ասել, կիրառել են հունիսի 12-ին Զարիա 3, թե ոչ պատասխան է։ Ես հիմա այս հարցի վերաբերյալ եմ, նաև շատ լավ է, որ հրապարակային կարող եմ արտահայտվել, որովհետև գործընկերներին կոմունիկացրել եմ ոչ հրապարակային եղանակով, հիմա էլ մի անգամ էլ դրա վերաբերյալ խոսեմ հրապարակային։ Ինձ այդ օրվա հետ կապված միայն հատուկ միջոցների հետ կապված հարցադրմանը չէ, բոլոր հարցադրումներին որոշակի պատասխաններ ներքին գործերի նախարարությունը ուղարկել է։ Միևնույն ժամանակ տեղեկատվության հետ կապված հատուկ նախազգուշացում կա, որ դրանց որոշ մաս հենց նախաքննական գաղտնիք է հանդիսանում, եւ ես գործընկերներին կոմունիկացրել եմ, որ սա հանրային հետաքրքրություն ներկայացնող այնպիսի կարևոր հարց է, որը մարդկանց վրա է կոնկրետ ազդեցություն ունեցել, եւ բնականաբար դա ինձ կխնդրեմ չուղղել այդ հարցը դարձյալ, եւ ես կոմունիկացրել եմ մեր գործընկեր կազմակերպություններին, որ սա այնպիսի հարց է, որի վերաբերյալ տեղեկատվությունը պետք է գոնե թույլատրելի չափով հանրությանը հասանելի լինի, կամ առնվազն պետք է տրամադրվեն պատշաճ հիմնավորումներ, թե ինչու է օրենքով պահպանվող գաղտնիքով պաշտպանված տեղեկատվությունը, եւ պարտադիր նաեւ ձեզ հետ կիսեմ այն հետագա գործընթացների վերաբերյալ ինֆորմացիան, որը մեզ հասանելի լինի արդեն։ Դարձալ կներեք, էլի, որպեսզի հիմա ես չդառնամ օրենքը խախտող պաշտոնատար անձ, ես օրենքի շրջանակներում եմ հիմա փորձում ձեր հարցին լուծում տալ այն տեսանկյունից, որ նորից ասացի, կոմունիկացրել եմ մարմիններին, որ այս տեղեկատվությունը առնվազն այն չափով, որ չափով պետք է դառնա հասանելի հանրությանը, պետք է դառնա, ավելին, եթե հիմնավորումներ կան, թե ինչու չպետք է դառնա, ես հույս ունեմ միշտ, եւ մասնագիտորեն փորձում ենք այս պահին ունենալ քննարկում։ Դիտարկում եմ անվստահության մասով թե ձեր ինստիտուտի, թե ձեր հատկապես իրավապահների, տեսեք, երբ որ ձեզ են անդադ հարցում, դուք էլ տենց կներեք լղոզված կամ ոչ հստակ պատասխաններ տալիս, երբ որ դատախազին հարցում ենք ազգային ժողովի նախագահի այդ միջադեպի մասով, որ քաղաքացի վրա թքել է, ինքը ասում է, թքելը անպատժելի է, չգիտեմ, քրեորեն պատժելի արարք չէ, եւ դրան որևէ ոչ իրավական, ոչ բարոյական, ոչ քաղաքական գնահատական չի տրվում, այդ թվում գոնե ՄԻՊ-ի ինստիտուտի կոմիտե ամենաանկախ ՄԻՊ-ի, ես հավատում եմ իսկապես, ամենաանկախ ՄԻՊ-ի կոմից հստակ գնահատական չի տրվում, որ ազգային ժողովի նախագահը անթույլատրելի արարք է թույլ տվել քաղաքացու նկատմամբ, այս նման հարցերում մարդկանց մոտ անվստահություն է առաջանում, այդ թվում ձեր ինստիտուտի նկատմամբ եւ ձեր անձի
որ դուք այս պահին որ պաշտոնը զբաղեցնում եք։ Շնորհակալ եմ Վահե ջան հարցի համար։ Նախ անդրադառնամ հանրային վստահության հետ կապված հարցին, հատուկ արձանագրելով, որ այս տարվա ընթացքում մեր ինստիտուտի նկատմամբ հանրային վստահությունը աննախադեպ աճեց ունեցել շուրջ 11% հանրային վստահության աճեց ունեցել։ Ի տարբերություն չեմ կարող ասել, թե ինչպիսին է, ավելին ասեմ, ես մեր նկատմամբ վերաբերմունքը զգում եմ նաև քաղաքացիների հետ մեր շփումների համատեքստում, որովհետև մենք նաև շատ լուրջ դիմելիության աճենք ունեցել, օրինակ մենք ընդհանրապես մի քանի օր առաջ հաշվարկում էինք զինված ուժերին վերաբերելի խախտումների մասով մեր ինստիտուտի դիմելիության աճը, եւ կարող եմ արձանագրել, որ ոչ միայն շուրջ 2-ից ավելի անգամ դիմելիության աճը եղել, այլ մոտավորապես նույն քանակությամբ եղել է աճ դրական գործերի։ Հիմա դիմում են եւ ստանում են լուծում, եւ նաեւ դա է պատճառը, որ դիմում են։ Հիմա խնդիրը հետեւյալն է, նորից ես այսպես ասենք, բնականաբար կոնկրետ, եթե մարդու իրավունքների պաշտպանի հաստատությանն է վերաբերում, ապա այս հաստատությունը անձի վրա հիմնված հաստատություն է, որովհետև ի տարբերություն այլ հաստատությունների ոչ թե ձևավորվում եւ գործում է որպես հաստատություն, այլ ընտրվում է անձը եւ ձևավորվում է նրան աջակցող կառույցը։ Տարեց մարդը կապչունի ի՞նչ տարիքի։ Հարվածում է Նիկոլ Փաշինյանի գլխին խնձորով, տանում ձերբակալում են։ Բահեջան, հիմա նորից անդրադառնամ այդ հարցադրմանը։ Դարձյալ կապված է նախորդ մեր քննարկած հարցադրումների հետ։ Հիմքը կանում է նրանում, որ շատ հարցերի վերաբերյալ մենք իրոք իրավասություն չունենք հարցերին անդրադարձ կատարելու։ Ավելին ասեմ, մեր օգտագործած մեթոդաբանության տեսանկյունից մեր միջազգային գործընկերները, այդ թվում մեզ գնահատող միջազգային գործընկերները, անընդհատ բազմաթիվ նկատառումներ են ներկայացնում, թե օրինակ մեթոդաբանությունը արդյոք պատշաճ մակարդակով է կիրառվում եւ ինչպես պիտի կատարելագործվի, եւ դա է պատճառը նաեւ, որ մենք փորձում ենք պահել մեր կառույցին վերաբերելի մեթոդաբանությունը, բայց ոնց որ արդեն նույն հարցերը կրկնվում են եւ կներեք Իմ մասով վերջնի տիկին վանացան ամբողջ խնդիրն ան է, որ տիկին դատախազ այնպեսի իմ գնահատմամբ վտանգավոր հայտարարություն է անում, որ մարդու վրա թքել է անպատժելի քրեորեն պատժելի առաջ։ Բոլորը բոլորի վրա իմ հարցերը թքել։ Կխնդրեմ այդ հարցերը իրավասում արմիններին,